अच्छा थेटा की चार तरफ थेटा का मिशार जाना है क्रीज़ है ना मिशार जाना तो इसमें क्या इसमें चाटा गैरे ओमे ना गैरे अच्छा इस नाम यार की मिशार जाना है स्टेलर हाँ स्टेलर ओमे अरे मैं इस नाम यार की नहीं नबी बहुत है स्टान खोर था इन कार्टेरी हस्तकला Հուշարձանը կառուցվել է 67 թվականին, հեղինակներն են Ջին Թորոսյանը և Սարգիս Գուրջազյանը, ճարտարապետներ, ինչ է իրենից ներկայացնում, իրականում շատերին առաջ թվում էր, թե այդ տերևը, որ երևում է, թվում էր, թե դա ծորենի հասկա ու շատ Շատեր այդպես էին մեկնաբանի հետ, այդը Նիկլինովի ես, այդը սոսի, սոսի։ Համենեն դեպս գիտեք երևի, գիտեք երևի, որ նախկինում հին Հայաստանում եղել են ծաղրերի բույսերի պաշտամ ոնց կարող էր խորթային Հայաստանում, որ չէր ընդհանրապես ոչ մի ավատարիք և ոչ մի պաշտամունք, ասենք ճարտարապետի մտքով անցներ սոսու տերև պատկերել, բայց իրականում հենց դրա համար էլ պատկերվել է, որովհետև հին Հայաստանում եղել է այդպիսի պաշտամունք 65 մետր է բարձրությունը այդ ուղանկյուն, ավելի շատ քառակուսի է ինքը, այդ օբելիսկը, հա, 65 մետր է երկարությունը, տեսեք, 50-ամյակին է նվիրված, ընդհանուր ինքը ամբողջ երկարությունն է, հուշահամալիրի երկարությունը 65 մետր է, որից 50 մետրը, այն 50-ամյակը խորհրդանշող երկարությունը, այո, այդ սյունը հենց անմիջապես 50 մետր է երկարությունը, 15 մետր է այդ վերևի հատվածն է, վերևի հետ միասին, տեսեք վերևինը շատ հետաքրքիր ասես թագի նման է, չէ, երեք ինչ-որ սենց բաներով մեջտեղից այդ վերևը, դա էլ էլի ուրարտական հին քաղաքների այնտեղից հավերցված, այդ մշակույթն է օգտագործված, որովհետև հնում բոլոր կարևոր թագավորական արձանագրությունները նմանատիպ միսյունների վրա էին փորագրվում և վերևում այդպիսի ինչ-որ ձևավորված, ինչ-որ մի հետաքրքիր լուծում էր ինովացիան։ Ժայռերը փորագրվել, նաև այսպիսի սյուներ են, օրինակ, բայց այդ հին ուրարտական մշակույթը հետո շարունակվել է և ձևափոխությունների է ենթարկվել, օրինակ Տաթևի գավազան սյունը ըստ էության ինքը էլի նմանատիպ ինչ-որ մի սյուն է, պարզապես արդեն իմաստը և խորհրդանիշը փոխվել է, հա, կիրառությունը փոխվել է, սա վերցվածը այդ հին այդ սյուների գաղափարն է, այստեղ կիրառվել ներքևում այստեղից իհարկե չի երևում, բայց այն հիմքի մոտ հավերժության նշան պատկերված և կողքը ինքը անավարտ հուշահամալիր է ըստ էության, որովհետև սյունը կա, այս բանը կա, Սմատրավայա պլաշյատկա, էլի, որտեղից նայում ենք միշտ քաղաքի լուսանկարում եւ այլն, բայց կողքը անմիջապեսյան կողքը էլի ինչ-որ հուշահամալիրի մնացած մասը շարունակության շինություն կա ինչ-որ ու դա կիսատ է մնացել, համենայն դեպս այդտեղ այն ժամանակ գաղափարը եղել այնպեսի, որ երևի կամ թանգարանի նման ինչ-որ բան պետք կաներ, համենայն հիմա ոչ մի տեղ դուք չեք գտնի ոչ մի աղբյուր, ոչ մի ինֆորմացիա, թե այդտեղ ինչ էին պատրաստվում լիներ, դա անավարտ անավարտ մնացած էլի ինչ-որ մի կառույց հա, որը փակ է, այնտեղ ճաղավանդակներ կա, ճաղերով դռներ կան ու ինքը միշտ փակ է, հիմա վրան գրել են այդպես, բայց մեկա ինքը անավարտ է, հա, այն ժամանակ չի գրվել, նորագրվել, հա, նորագրվել, այն ժամանակ համենայնդեպս 67 թվականին, դա ինչ-որ բան ձեռնարկել են, որ անեն ու կիսատ են թողել,